Մեր բանակի զորավար մասերից մեկի հենակետն է։ Պաշտպանության նախարարի վերջին հանձնարարականներն են կատարվում ամրաշինական եւ ինժեներական աշխատանքներ։ Նման աստիճաններ ելնելով ռելեֆից կառուցված են նաեւ խրամատներում, դժվար անցանելի դիվար փոր խրամատներում, ժայրո տեղերում նման տեսակի աստիճաններ, որը բոլոր տեսակի եւ մարտական հաշվով յուս այլ առուններով աննակազմի տեղաշարժը հեշտացնում է։ Նախարարի հանրարականներից հիմնական հանրարականներից մեկը նաև նոր կառոցյանի կառոցումն է, որը արդեն կառուցված է։ Այս հրամուղին դիտակետ է տանում, որտեղ դիրքապահները մարտական հերթապահություն են իրականացնում։ Այս տեղից ոչ միայն մարտական հենակետը մի քանի 100 մետր է։ Ադրբեջանական ցյուղն այնքան մոտ է մեր դիրքերին, որ բնակիչների ձայներն այստեղից լսվում են։ Ինչ է, յենթադրում կանխարգելիչ գործողություն ասվածը կանխարգելիչ միջոցառումներ ասվածը, սրանք անվրաշինական աշխատանքներ են այդպիսի հենակետ այնպիսի քրակակետի տեղադրումն է, որով մենք վերահսկում ենք ճշնամու տեղաշարժը, ճշնամու հենակետը, հենակետ թիկունք, հենակետ, օրինակ գապը կոմունիկացիան, այսինքն, ահա այսպիսի կանխարգելիչ միջոցառումների արդյունքում ռադմաճակատի կոնկրետ տեղամասերում մենք կարողանում ենք ստանալ ուժերի տեղային հավասարակշռություն։ Ինչը ճշտանում զսպելու ամենագործուն եւ ամենա արդյունավետ միջոցներից մեկն է։ Անցյալ ամիս ճշտման սադրանքի նոր փորձար էց։ Բաքվին խարոշչական աղմուկ է պետք։ Այդ նպատակով էլ ուզում է հայկական կողմին հրահրել կրակ բացել ադրբեջանական յուղերի վրա։ Չստացվեց, որովհետեւ Մերթիրախը խաղաղ բնակիչները չեն, թե՞ ցու ճշտնամու, այլ նրանց կրակակետերը։ Լեռնիկ Բաբայանը գումարտակի հերամանատար է։ Պայմանագրային զինծառայողների հետ հսկում է անտարը։ Վերջերս ճշնամու դիվերսիոն խմբերից մեկին ոչնչացնելու արդյունքում նրան ռազմավար մնաց։ Յաթաղան։ Մեր բանակում ունենք պատրաստված այնպիսի տղաներ, որոնք պատրաստ են ցանկացած խնդիր վերադասից ստացված ցանկացած խնդրի, ցանկացած ուղությամբ, թե կլինի մարտական դիրքի ոչնչացում կամ ի՞նչ խնդիր որ ցակի պատրաստ են կատարելու։ Քշնամու հնագետերը լրացնելու պատասխանատու գործը այս սիմվոլին է հանձնված։ Նա պատրիջ գործողություններ է իրականացնում, հատուկ հազարարություններ կատարում։ Ցույց տալ զինվորականի դեմքը գախնիության եւ անվտանգության նկատառումներից ելնելով չի կարելի։ Թող իրանք մեզնից վախեն։ Մենք մեր հրամանտան ցանկացած այդ ցանկացած դիրքում իրանց հարցերը գլուձենք։ Զինվորն ամեն օրն ապրում է հայրենիքի սահմաններն անառիկ պահելու առաքելությամբ, որ եւ հրամատփորելն է և մարտական հերթապահությունը եւ աշնամոհենակետերը հսկելը ու հարգ եղած դեպքում լրացնելը նայերապայտյան լրաբեր